քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, համեցեք ողջունեն։ Շնորհակալ եմ ըստեյության երկու նախագծի հետ կապված 20-ի եւ 22-ի խմբագրական բնույթի հա, խնդրում եմ ուղղակի հաշվի առնել այդ խմբագրական փոփոխությունները եւ 21-ի հետ կապված էլ որը զեկուցվող խմբագրական բնույթի առաջարկը լինելու ուղղակի որպեսզի ձայն չխնդրեմ լրացուցիչ հետ էլ խնդրում եմ հաշվի առնել։ Կխմբագրվի աշխատակազմում, դրանք բոլորը քննարկված են ըստեյության, շնորհակալ եմ։ Այլ չկա դիտարկում առաջարկություն, ըստ այդմ քվարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարցամար 21 Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում կատարելու և կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարությանը գումար հատկացնելու մասին հարցը զեկուցող կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարի պաշտոնակատար Վահրամ Դումանյան, խնդրեմ պարոն Դումանյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, օգտվելով հնարավորությունից փոքրիկ տեղեկանքի եմ ուզում տրամադրել, այնուհանդերձ անցնել զեկուցվող հարցի բովանդակությանը։ Ուզում եմ նախորդ նիստին ծանր զողերի հետ կապված հարցի քննարկման արդյունքներն եմ ուզում հայտնել, հարգելի գործընկերներ, ծանր զողերը երկու օրից ամնաշատը մինչև կիրակի օրը կլինեն Հայաստանի Հանրապետությունում և մեր մարզիկները կսկսեն գործածել, ճանապարհի մեծ մասն արդեն անցել են, ճանապարհին են։ Հիմա նախագծի վերաբերյալ։ Երեխաների ամառային հանգիստը առանցքային նշանակություն ունի նրանց բնականոն զարգացման և սոցիալականացման համար։ Այս տարի հաշվի առնելով նաև հետ պատերազմյան և կովիդյան ժամանակաշրջանը, երեխաների ամառային հանգստի կազմակերպումը ունի նաև սոցիալ վերականգնողական նշանակություն, հատկապես պատերազմի և կովիդի բացասական ազդեցությանը առավել մեծ չափով իրենց վրա կրած սոցիալական խմբերի երեխաների համար։ Այս նպատակով ներկայացված նախագծով նախատեսում է մի շարք սոցիալական խմբերի երեխաներին ողջ Հանրապետությունից հնարավորություն տալ ամառային հանգիստն անցկացնել մանկական առողջարարական ճամբարներում։ Խոսքը զոհված և հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողների և աշխարհազորայինների, ինչպես նաև ծնողազուրկ և սակավ ապահովված բազմազավակ ընտանիքների 7-ից 13 տարեկան շուրջ 3200 երեխաների մասին է, որոնք հնարավորություն կստանան երկու հերթափոխով, ամեն հերթափոխը 20 օր տևողությամբ, ամեն հերթափոխում 1600 մասնակցով իրենց ամառային հանգիստն անցկացնել հասմիկ, Արագած, հեքիաթային կիրճ, լավա աղբյուր, լուսաբաց, գուգարկ ճամբարներում և հանքաղանի խորոտ ջուր առողջարանում։ Ճամբարների կազմակերպման համար անհրաժեշտ ընդհանուր գումարը կկազմի 335 միլիոն դրամ, որից 321.6 միլիոն դրամը կդրամադրվի կազմակերպություններին ամառային հանգիստը կազմակերպելու համար, սնունդ, կեցություն, մանկավարժական կազմի վարձատրություն և այլն, իսկ 13.4 միլիոն դրամը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությանը երեխաների մարզերից ճամբարներ տեղափոխման տրանսպորտային ծախսերը հոգալու համար։ Նախագծով նախատեսում է նաև սոցիալական ապահովության ծրագրից մոտ 152 միլիոն դրամ ուղղել ՀՀ կառավարության պահոստային ֆոնդ, արդյունքում պահոստային ֆոնդի հատկացումը կկազմի շուրջ 183 միլիոն ՀՀ դրամ։ Ըստ ներկայացված նախագծի, նշված կազմակերպությունների հետ դրամաշնորհի տրամադրման պայմանագրերը կընկնեն վարչապետի որոշմամբ ստեղծվող միջգերատեսչական հանձնաժողովի առաջարկությունների հիման վրա, հիմք ընդունելով 2020 թվականին կազմակերպված դրամաշնորհային մրցույթի ընթացքում ներկայացված գնային առաջարկներով մեկ երեխա օրի համար նախատեսված արժեքը։ Հարկ եմ համարում նշել նաև, որ մանկական առողջարարական ճամբարներում սոցիալապես ենապահով ընտանիքների երեխաների ամառային հանգստի կազմակերպման գործընթացը սկսվել է դեռևս 1990-ական թվականներից։ 2020 թվականին ծրագիրը չի իրականացվել պայմանավորված համաճարակային իրավիճակով։ Խնդրում եմ հաստատել ներկայացված նախագիծը։ Պարոն Դումանյան, ճիշտ հասկացանք, չէ՞, որ խոսքը տվյալ դեպքում պատերազմի ընթացքում զոհված, հաշմանդամ դարձած
մեր եղբայրների երեխաների մասին է։ Այո, այո, զոհված, հաշմանդամ դարձած զինծառայողներ, աշխարհազորայիններ, ինչպես նաև սոցիալապես անապահով խմբի երեխաներ։ Իսկ ես ուզում եմ նաև հետևյալ հարցը կա, մենք ասում ենք 7-13 տարեկան, դով 3200 երեխա, հիմա սա նշանակում է, որ մեր շատ ձևակերպած կատեգորիայի շահառուների խմբի մեջ մտնող բոլոր երեխաների մասին խոսքը, թե այնուամենայնիվ ինչ որ ձևով ընտրվում են երեխաները, թե ովքեր մասնակցեն այդ։ Դա մարզերում իրենք ներկայացնում են այդ ցուցակները, պարոն վարչապետ, այդպես է ծրագրված, ուրեմն կարծում ենք բոլորը կներառվեն, ովքեր դրա կարիք ունեն։ Այսինքն մարզպետարանների միջոցով ենք այդ աշխատանքը։ Այո, այո, ընտրությունը ցուցակը, այո, մարզպետարանների միջոցով է։ Պետք է այստեղ նաև շատ մարզպետարանները, մարզպետները ներկա են, պետք է այնպես անել, որ այս ծրագիրը ճշգրիտ, մաքսիմալ ճշգրտությամբ հասնի շահառուներին։ Ինչպես նաև տեղափոխումը երեխաների տրանսպորտային ճամբարը։ Տրանսպորտային տեղափոխումը ոստիկանական ուղեկցության բոլոր հնարավոր անվտանգությունը ապահովելով, դա մենք այդպիսի պրակտիկա ունեցել ենք տարբեր շահառուների խմբերի համար, եւ հիմա դա պետք է ապահովվի ամենաբարձր մակարդակով, որպեսզի մեր զոհված եւ հաշմանդամություն ձեռք բերած զինվորների, երեխաների պատշաճ հանգիստը կազմակերպենք պետական մակարդակով։ Հարցեր, չկան հարցեր, ըստ այդ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունվում է։